Ստեփան Դանիելյանը բավականին դիպուկ նկատել է. Պետրոս Արաչյունը բացած պատուհան դեպի Եվրոպա։ Պուտինը փակում է այդ պատուհանը ու բացում դուրս դեպի Արևելք։ Ծաղկողմի քարտեզում զարգացումների հնարավոր սցենարն է։ Ուկրաինան դառնում է ցամաքային երկիր։ Միաժամանակ Ռուսաստանի ձեռքբերումն այնքան էլ մեծ չէ։ Նկատի ունենալով, որ մոտ ապագայում Եվրոպայի ՏՏ հարաբերությունները կհայտնվեն զորական մակարդակում, այսինքն դեպի Եվրոպա պատուհանը կփակվի անորոշ ժամանակով։ Ձերևս դա կախված կլինի միգրացիոն ճնշումից, եթե Աֆրիկայից։ Այսպես, ներգաղթելները կազմեն մեծամասնություն, ինչը շատ հավանական է։ Այդ դեպքում էլ, լինելով ավելի խելամիտ և մարդասեր, Աֆրիկա-ասիական կոնգլոմերատը վերջնականապես խաղաղություն կհաստատի ծերուկ Եվրոպայում, նորություն չհաղորդելով նրան։ Հենց այդ ժամանակ էլ Եվրոպայի թարմացված բնակչությունը պահանջի դուրս բացել դեպի Ռուսաստան, բայց դրանով մեծ խաղը չի կարող ավարտվել, քանզի մերձավոր արևելքի խնդիր կա։ Այդ խնդիրը կարող է լուծվել ցարական Ռուսաստանի 19-րդ դարի գոյություն ունեցած սահմանների և տարածքային բաժանումների վերականգնմամբ։ Ելիզավետապոլի գուբերնիան ինը ռուսական տարածք է, թեկուզև այն առումով, որ այդ տարածքները նվաճելու համար մեծատիպ զոհեր են եղել, ռուսական զոհեր։ Հատուկ ռազմական գործողություն երկուսի նպատակներից մեկն էլ Հայաստանի և այսպես կոչված Ադրբեջանի տարանջատումը կլինի, այլևս չեն առաջանա տեղ գյուղի, կապանի օդանավակայանի և նմանատիպ այլ արեստացին խնդիրներ։ Ավելին, հատուկ ռազմական գործողություն երկուսը կեզրափակի հարյուրավոր տարիներ Ռուսաստանի դեմ լարվող որոգայթի փուլը։ Պակասավոտ և արժանապատև տարբերակն այն է, որ Ուկրաինան կազմի Ռուսաստան-Բելարուս միութենական պետության մասը։ Սլավոնական ժողովուրդները պարզապես միավորվելուն այլ ընտրանք չունեն, բացի շնագալերի ատամների տակ ընկնելուց, Լենինի խոսքերով, նեղած իմպերիալիստների, գաղութատերերի։ Այդ գրություն, այնպես չէ, որ սնանք ուկրաինաֆոբի մտքեր են։ Ուկրաինա ժողովրդը ընդամենը մի քանի հազար գործակալների զոհ է դարձել։ Եթե այդուհանդերձ Ուկրաինայում բանակցողները ցանկանան լինել անկախ, ապա նրանց պետական սահմանները լավագույն դեպքում կարող են անցնել քարտեզում նշված կարմիր գծերով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը այսօր կրկին չի մասնակցել նախընտրական ծրագրի շրջանակներում անցկացվող միջոցառումներին։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ միջոցառումները նախապես ծրագրված են եղել։ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի վարչակազմը երկում է այն տեղեկությունը, թե նա սրտի կատված է ստացել։ Այս հայտարարությունն արվել է Թուրքիայի ղեկավարի վարչակազմի ապատեղեկատվության դեմ պայքարի կենտրոնում։ Այն պնդումները, թե նախագահ սրտի կատված է ստացել և հոսպիտալացվել է, իրականությանը չեն համապատասխանում։ Երկրի ղեկավարը կմասնակցի ԱԿՈ-ի ատոմակայանում վարելիքի առաջի բեռնման արարողությանը, որը կանցկացվի ինքշաբթի ուղիղ եթերի միջոցով, կենտրոնից հայտնել են Թվիտերում։ Թուրքիայի փոխնախագահ Ֆուադ Օքթայը իր հերթին ասել է, որ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը թեթև մրցած է։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հայտնել է, որ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհին Լաչինի միջանցքում Ադրբեջանի կողմից անցակետի տեղադրման փաստով Հայաստանի առաջկա օրերին դիմելու արդարադատության միջազգային դատարան, ինչ հեռանկարունի այս գործը և ինչ կարելի ակնկալել միջազգային դատարանից այս իրավիճակում։ Ըստ էության, նոր վարույթ կառուցվի, որի կոնտեքստը բավականին ուժեղ է, քանի որ դա Հայաստանի հիմնական գանգատն է, և այդ բոլորը կապ ունեն Լաչինի միջանցքի հետ։ ԱԳԱ-ի դատարանում հարուցված վարույթը մեկ իրավական փաստաթղթի իման վրա է, ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի հիմքով։ Դա նշանակում է, որ Լաչինի միջանցքի փակման փաստով ԱԳԱ-ի դատարան նյութեր ներկայացնելիս պետք է շեշտը դնել ռասայական խտրականության նպատակի վրա։ Եթե այդ հիմքով ներկայացվի, ինձ թվում է վարույթ կընդունվի, որովհետև մինչև հիմա ներկայացվել են շատ կարևոր փաստեր, և այդ բոլոր փաստերը ԱԳԱ-ի դատարանի կողմից ընդունվել են, բայց պետք է նաև զուգահեռ հարթակ ունենալ։ Սկսվել է ԵԽԽՎ գարնանային նստաշրջանը, որտեղ նախորդին նաև հարցի վերաբերյալ քննարկումներ են եղել։ ԵԽԽՎ ներկայացուցիչները, մասնավորապես Դունյա Միատովիչը, հայտարարեց, որ նույնիսկ հնարավորություն չունեն մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Չմոռանանք, որ Լեռնային Ղարաբաղը ԵԽԽ տարածք է, և դրանով էլ հաստատվում է, որ այդ տարածքը բլոկադայի մեջ է։ Միատովիչն ասում է. «Ես կարող եմ այցելել անգամ պատերազմական գոտիներ, օրինակ Ուկրաինա, բայց Լեռնային Ղարաբաղ չեմ կարող այցելել»։ Բնականաբար այս ամբողջը ճնշում է Ադրբեջանի վրա։ Հիմա թե որքան կկարողանա դիմակայել Ադրբեջանը, դժվար է ասել։ Մինչև հիմա աջողությամբ դիմադրում է, բայց եթե իրավապահ գործընթացի մասին ենք խոսում, արդեն ապացուցված է, որ այնտեղ առկա է շրջափակում և միակ բացատրությունը էթնիկ զտումն է, թեև Ադրբեջանը փորձում է ներկայացնել, որ այդ ամենն արվում է կարգուկանոնի նպատակով։ Եղիշե Կիրակոսյանը նաև հայտարարել է, որ եթե մինչև այս պահի իբրև թե էկոակտիվիստների գործողությունների նկատմամբ ազդեցություն չունենալներ շարքվում, որ իհարկե ոչ մի տեղ լուր չեն ընդունվում, հիմա արդեն շատ ավելի կոնկրետ գործողություններով է Բաքու խախտում դատարանի որոշումը, սա ինչ-որ նոր իրավիճակ է ստեղծում։
փոխում է, որովհետև իրավաբանորեն արդեն պաշտոնատար անձինք են ճանապարհը փակել, այսինքն ոչ թե մասնավոր անձինք, անատներ են փակել և պետությունը պարտավոր է հարգել նրանց հավաքներ անցկացնելու ազատությունը, թեև դա անօրինական է, իսկ այս դեպքում արդեն զինված ուժերն են կամ նրանց ներքին գործերի աշխատակիցները, հետևաբար նրանց արարքը ոչ միայն վերագրվում է, այլև կազմակերպվում է պետության կողմից, այսինքն Ադրբեջանը չի կարող ասել, այնտեղ ինչ-որ մարդիկ են, որոնց իրավունքները ես պարտավոր եմ հարգել, այս դեպքում պետությունը ճանապարհը փակում է և ուղեկալ է տեղադրում, խախտելով ընդունված օրենքը, որը նոյեմբերինի երկկողմ հայտարարություն է, դա կարգավորող նորմ է, միջազգային իրավունք է ձևավորված, որ Ադրբեջանը պարտավոր է հարգել։ Իսկ այս հարցը կարող է արագացված կարգով քննվել։ Այո, կարող է, բայց արագացված ասվածը հարաբերական է, մենք այստեղ խոսում ենք ոչ թե օրերի, այլ ամիսների մասին։ Դատարանը դրանից ավելին չի կարող անել, ամենաշատը կարող է մեկ ամսում անել, բնականաբար Հայաստանը գանգատիկ ինձ կներկայացնի հրատապ միջոցի դիմում, որը կարող է մեկ ամսում քննության առնվել, սովորաբար շատ ձևեր կան, այս դատարանի որոշումները շրջանցելու կամ ձգձգելու համար, ավելի առարկայական կարող են լինել ԵԽԽՎ-ի նստաշրջանում ընթացող զարգացումները։ Այնցալ շապատ ադրբեջանցի փորձառու պատգամավոր Վահիդ Ահմեդովը դիմադիր բլոգեր Մահման Հուսեյնովին տված հարցազրույցում կտրուկ քննադատել է երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակը։ Նա մասնավորապես հայտարարել է, որ Ադրբեջանում բնակության սոցիալական իրավիճակը այնքան էլ լավ չէ, շրջաններում մեծ գործազրկություն կա, մարդիկ փախչում են Բաքու մի կտոր հացի համար, թոշակների, նպաստների և աշխատավարձերի չափն անբավարար է։ Ահմեդովը հայտնի է պետական կառույցների հասցեին քննադատությամբ, նրա խոսքով Ադրբեջանում ընդամենը 3 մարդ է արդարացրել ձայն ստացել խորհրդարանական ընտրություններում։ Բացի այդ, պատգամավորը նշել է, որ Միլի Մեջլիսում կան բիզնեսով զբաղվող պատգամավորներ, դրանից հետո նրա հասցեին ադրբեջանցի պատգամավորների քննադատության մեծ ալիքը բարձրացել, դրան սկսեցին մեղադրել նախագահի սոցիալական քաղաքականության վրա ստվեր գցելու, Մեջլիսի հեղինակությունը վնասելու և նրա լեգիտիմությունը կասկածի տակ դնելու մեջ, դրա նույնիսկ անվանել են բլոգերի հանցակից, վիրավորանքների, սպառնալիքների և շանտաժի համար։ Խորհրդարանի փոխոսնակ Ֆազել Իբրահիմլին նույնիսկ խորհուրդ է տվել Ահմեդովին հրաժարվել մանդատից։ Եթե ինչ-որ բան քեզ դուր չի գալիս, մի բան չես ընկալում, եթե քո խղճը թույլ չի տալիս, ապա հրաժարվիր մանդատից և հեռացիր, ասա, որ ես չեմ կարող, ասել է նա։ Խորհրդարանի նախագահ Սահիբա Գաֆարովային նույնպես դուր չեն եկել Ահմեդովի բացահայտումները, ով հանձնարարել է կարգապահական հանձնաժողովի նիստ անցկացնել և այնտեղ կանչել նրան։ Գաֆարովան հանձնարարել է հանձնաժողովի նախագահին շատ դուրս վերաբերվել այս հարցին։ Արցախի հարցում Հայաստանի իշխանության կողմից իրականացվող գործողությունների դրամաբանությունը փոխում է 2020 թվականի նոյեմբերին ԵԲԿ-ում հայտարարությունից։ Ուստի որպես այդ հայտարարությունը ստորագրած կողմ, Հայաստանի քայլերը պետք է ուղղված լինեն հայտարարության կողմերի ստանձնած պարտավորությունների չկատարման դեպքում, կողմերին իրենց պարտավորությունների դաշտ բերելուն։ Հակառակ պարագայում նշանակում է, որ Հայաստանը պետք է հրաժարվի նոյեմբերին ԵԲԿ-ում հայտարարությունից, ինչն էլ իր հերթին կնշանակի հրադադարել ռեժիմի հրաժարում, ապա պատերազմ։ R68 TV-ի ռևի հաղորդաշարի եթերում, խոսելով 137-րդ շարունակ ադրբեջանական շրջափակման պայմաններում Արցախ աշխարհում ստեղծված վիճակի և դրանից դուրս բերելու հարցում Հայաստանի ունեցած հնարավորությունների մասին նման տեսակետ հայտնեց առավելագետ Արմեն Պետրոսյանը, նոյեմբերին ԵԲԿ-ում հայտարարությունից հրաժարումը, սակայն նշանակում է, որ դրանից հետո պետք է բանակով գնալ և հարցերը լուծել։ Այսօք մենք ունենք հիմա հնարավորություն Ռուսաստանի և Ադրբեջանի դեմ միաժամանակ դուրս գալու համար, բնականաբար չունենք, հետևաբար ես ստեղծված իրավիճակը համարում եմ փակուղային, ասաց Պետրոսյանը, ըստ նրա իրավիճակը փակուղային է, քանի որ ճիշտ ընկալված չէ նոյեմբերին ԵԲԿ-ում հայտարարության բովանդակությունը և մարդիկ ճշգրիտ չեն ընկալել այն ջանքերը, որոնք Ռուսաստանը դրեց այդ հայտարարությունը ստանալու համար։ Օրինակ, ինչու հենց 3 անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ Լաչինի միջանցքը պատկանում է Ռուսաստանին, նա մի քանի անգամ կրկնեց այս միտքը, որը մինչև հիմա չէր ասել։ Ինչու՞, որովհետև խնդիրը նրանում է, որ իշխանության ներկայացուցիչները սկսել են բաց տեքստով խոսել այս ամենի մասին, ինչը տեղի ունեցել, իրողությունն այն է, որ նոյեմբերին ԵԲԿ-ում հայտարարությամբ Արցախից մնացած հատվածն անցել է ուղիղ ռուսական վերահսկողության ներքո, ասաց Պետրոսյանը շեշտելով, որ ներքաղաքական խնդիրներից ելնելով չի խոսվել այդ մասին։